մարդու մարմինն ամբողջությամբ ուսումնասիրված չէ, սակայն որքանով որ գիտնականներին հաջողվել է պատկերացում կազմել դրա մասին, արդեն իսկ ապշեցուցիչ է։ Օրինակ մարդու մարմնի միակ մասը, որտեղ այն շրջանառություն տեղի չի ունենում, դա աչքի բիբն է, քանի որ աչքի բիբը թթվածին վերցնում է միանգամից օդից։ Միջին մարդու օրգանիզմում կա բավարարականակության բնածող, որը կբավականացներ մոտ 900 մատիտ պատրաստելու համար։ Հրշտալու ընթացքում մարդու օրգանիզմի բոլոր ֆունկցիաները դադարում են գործել, նույնիսկ սրտինը։ Մարդն իր կյանքի ողջ ընթացքում իր գլխի վրա երկարացնում է 725 կիլոմետր մաս, իսկ մարդու աչքն ունակ է տարբերակել 10 միլիոն գունային երանգներ։ Մարդն օգտագործում է դեմքի 17 մկանները ժպտալու և 43-ը տխուր արտահայտություն ընդունելու համար։ Այնպես որ ժպտացեք հաճախ, չէ՞ որ դա ավելի հեշտ է։ Այսքանը։